Բարև ձեզ, երկրի հարց ծրագիրն է եթերում։ Եվ այսպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում տեղի ունեցան նախագահական ընտրությունները, Հայաստանի Հանրապետությունում պատրաստվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, իսկ դրանից հետո արդեն հաջորդ տարի 2013 թվականի սկզբին տեղի կունենան նախագահական ընտրությունները։ Դեռ իհարկե պարզ չէ տեխնացուների շրջանակը, թե ովքեր են առաջադրվելու, կուսակցությունները դեռ պաշտոնական հայտարարություններ չեն արել, բայց ոչ կուսակցական, ոչ քաղաքական շրջանակներից եւս անուն շրջանառվում է, իսկ մտադրության մասին, առաջադրվելու մտադրության մասին հայտարարել է էպոսագետ Վարդան Սետրակյանը, մենք այսօր որոշեցինք լսել հարգելի էպոսագետին, բարի երեկո։ Բարև ձեզ։ Նախ ճիշտ ասեմ, երբ իմացա տեղեկություն ստացվեց, որ որոշել եք առաջադրվել, փոքրինչ զարմացա էպոսագետը, որ քաղաքական մարդ չի եւ կուսակցական չի, ինչքան տեղեկացված եմ, որոշել է հայտ ներկայացրել, որոշել է առաջադրվել նախագահի թեկնածու։ Ինչն է դրդել, ինչն է ստիպել, ինչն է հարկադրել էպոսագետին նման համարձակ քայլ անել։ Վերջին ընտրությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանում, ազգային ժողովի ընտրությունները նկատի ունեմ, ցույց տվեցին, որ Հայաստանում այլևս չկա որևէ ուժ քաղաքական, որը պատրաստ է պայքարել հանրարդարության, եւ արդարության դրոշակը ընկած է գետնին։ Ըստ ինձ, արդարության պահապանը պետք է հանդիսանար առաջի հերթին ինքը պետությունը, բայց ընտրությունները ցույց տվեցին, որ պետությունը արեց դրամաբանորեն հակառակ քայլը, արդարությունը որպես այդպիսին փորձեց վերջնականապես Հայաստանում արմատախիլ անել, իսկ ընդդիմությունը, որը միակ ուժն էր մնացել, որը պետք է պայքարեր, շատ լուր, շատ համեստ կերպով ընդունեց ազգային ժողովի ընտրությունների արդյունքները, եւ վերջի հույսը, որ միշտ նման դեպքերում լինում է, դա մտահոգականությունն է, եւ մտահոգականությունը նույնպես բառ անգամ չխոսեց տեղի ունեցող անարդարությունների մասին, եւ ես միգուցե ձեզ համար նույնպես զարմանալի է, բայց իմ համար տրամաբանական է, որ հենց էպոսագետը պետք է բարձրացներ արդարության հարցը, որովհետեւ հայոց ծասնածորերը դա հենց ամբողջությամբ արդարության, տիեզերական արդարության վերահաստատման պայքար է երկիր մոլորակի վրա եւ առաջի հերթին հայոց աշխարհում, եւ մեր հերոսները իր երկրի ներսում արդարությունը հաստատելուց հետո այդ գաղափարները տարածում են նաեւ մյուս ժողովուրդների մոտ, մասնավորապես ուկրաինացի մտահոգական Պավլո Տիչինը 1939 թվականին, երբ նշում էր Սասնածորեն Պուրսի հազարամյակը, հոդվածով հանդես եկավ եւ ամբողջ բովանդակության իմաստը կանում էր նրանում, որ հայերի Սասունցի Դավիթը դա միայն հայերի հերոսը չի, նա բոլոր երիտասարդ ազգերի, էթուններ, սլավոնների պահապան հերոսն է, որը նրանց տվել է տարածքներ եւ հանդիսանում է նրանց օգնող ուժը, պահապանը, արդարության խորհրդանիշը երկիր մոլորակի վրա, դա հայոց ասնա տան մեծ հերոսներն են։ Պարոն Սետրակյան, էպոսը էպոս, տիեզերական արդարությունը տիեզերական արդարություն, բայց մենք ապրում ենք ռեալ ժամանակի եւ տարածության մեջ, ռեալ իրավիճակում, եւ դուք հայտ եք ներկայացնում մուտք գործել քաղաքականություն։ Քաղաքականության մեջ սովորաբար միայնակ անձը չի կարողանում առաջ ընթանալ, այսինքն քաղաքական պայքարը թիմերի պայքար է, դուք կուսակցական չեք։ Ոչ, երբևէ որևէ կուսակցության անդամ չեմ եղել, նույնիսկ կոմունիստական կուսակցության, եւ որևէ անձ իհարկե չի կարող միայնակ հասնել հաջողությամբ, եթե նա առաջնորդում է որևէ տարածված տվյալ ժամանակ ընթացքում տարածված քաղաքական գաղափարախոսությամբ, սոցիալիստական, լիբերալ եւ այլն։ Ես առաջնորդում եմ հայոց ծասնածորեր էպոսով, եւ դա նշանակում է, որ ես մենակ չեմ, ինձ այդ ամբողջ հայ ժողովուրդն է, եւ թիմի խնդիր եւ այլն, եւ այլն նման խնդիրներ ես չունեմ։ Ինչպես չունեմ, էպոսը հոգեհարազատ է ամեն մի հայի համար։ Շատ լավ, էպոսը հոգեհարազատ է ամեն մի հայի համար, ենթադրենք էպոսը հոգեհարազատ է նաև ինձ, բայց քաղաքական պայքարի մեջ ես տեսնում եմ անհատներ, առաջնորդներ, եւ այդ առաջնորդների շուրջ
համախմբված մարտիկ թիմ գաղափարակիցներ, համախոներ, համակիներ, որոնք մտնում են քաղաքական պայքարի մեջ ընտրությունների եւ հաղթում են, պայքարում են, հաղթում են կամ պարտվում են։ Հիմա դուք ասում եք թիմի կարիքը չունեմ, առանց թիմ հնարավոր է քաղաքական։ Ես չասացի թիմի կարիք չունեմ։ Ես ասացի ողջ հայ ժողովուրդը, ամբողջ հայ ժողովուրդը այդ թիմն է։ Բայց ամբողջ հայ ժողովուրդը կուսակցականացվել քաղաքական։ Չէ, գիտեք, բարեբախտաբար այդպես չի եւ չգիտեմ, հենց դա էլ բերես նաեւ այս պահին, որ ես առաջադրեցի իմ տեխնայությունը, ողջ հայ ժողովուրդը խորապես հիասթափված է բոլոր կուսակցություններից։ Եթե լիներ ձեր ասած այդ առաջնորդը, որի շուրջը քաղաքական առաջնորդը ես նկատում եմ, համախմբված մարդիկ տեսնեինք, թե ունենք կուսակցություններ, կուսակցությունների շուրջ համախմբված մարդիկ են, չէ՞։ Դրանք շատ քիչ են, դրանք նորից եմ ասում, ամեն ինչ շատ բարձ ցույց տվեց ազգային ժողովի ընտրությունները։ Այդ դեպքում հարց եմ տալիս, ուր են այդ թիմերը, այդ հզոր ուժերը, որոնք ի վերջո իշխանության գրած 5%-ին էլ համաձայն են։ Գոնե այդ 5%-ը գրեն։ Ես երբ մամուլի ասելուսում հայտարարեցի առաջադրման մասին, ես այն ժամանակ ասացի եւ հիմա էլ կարող եմ կրկնել, եթե ընտրական օրենքով անցումային շեմը լիներ 6%, կգրեին 6%։ Կուսակցությունների դաշինքի համար լիներ անցումայինը 8%, կգրվեր 8%, եւ նորից այդ կուսակցությունները հանգիստ այդ մինիմալ շեմ անցնելով կհայտնվեն ազգային ժողովում։ Կուսակցական գաղափարախոսությունը այսօր Հայաստանում այս պահին այլևս անելու բան չունի։ Մենք հասել ենք այն կրիտիկական պահին, երբ մենք պետք է մեր հույսը դնենք միայն մեր ազգային իմաստության վրա։ Բայց առանց կուսակցական գաղափարախոսության հնարավոր է։ Ամբողջ աշխարհում կառավարում են կուսակցությունները, կուսակցությունները իրենց գաղափարախոսությամբ։ Մի կուսակցությունը ղեկավարում է մի երկրում, լիբերալ է, եւ տնտեսությունը կառուցում է լիբերալ սկզբունքների վրա, մի ուրիշտեղ, չգիտեմ, սոցիալ-դեմոկրատ է, միստեղ մի խոսքով աչ է, ծախ է եւ այլն։ Դուք սրանք բոլորը մերժում եք։ Ես դրանք բոլորը չեմ մերժում, ես նորից եմ ասում, թող կառավարեն կուսակցությունները։ Իմ խնդիրը կայանում է հետեւյալն։ Նախագահի պարտականությունները ստանձնելուց հետո ես հնարավոր ամեն ինչ անելու եմ ներկա ազգային ժողովը լուծարելու համար։ Դրանից հետո որպես երկրի նախագահ ես հանդես եմ գալու որպես նոր ընտրությունների արդար եւ անաչար ընտրություններ անցկացնելու համար, եւ նախագահ ունի բոլոր հնարավորությունները վերահսկելու ընտրությունների ընթացքը։ Եվ թող արդար ընտրություններից հետո ձևավորվի նոր պարլամենտ, եւ ձեր ասած այդ կուսակցությունները ձևավորեն կառավարություն, ինչպես գրված է սահմանադրության մեջ։ Եվ արդեն թե որ կուսակցությունը քանի տոկոս կհավաքի, դա արդեն կախված է կուսակցությունների աշխատանքից, որովհետեւ որևէ անարդար գործողություն ընտրությունների ընթացքում չի լինի, թեկուզ հենց այն պայճառով, որ ես ինքս որևէ կուսակցության կողմից առաջադրված չեմ, ես որևէ մեկ կուսակցության առաջ որևէ բանով պարտավորված չեմ։ Եվ այդ ժամանակ ձեր ասած լիբերալները թող մեծամասնություն կազմեն, առաջադրեն իրենց վարչապետին, ներկայացնեն ծրագիրը նախագահին, եւ ասենք 1 տարվա ընթացքում կտեսնենք, իրենք կարողանան իրենց ծրագիրը իրականացնել։ Չեն կարողանա, շատ լավ, հրաժարական կտա, կգան մյուս ուժերը։ Ես իմ խնդիրը երկրում արդարության հաստատումն է։ Մնացած տնտեսական, քաղաքական գործընթացները թող նորից կուսակցություններ անեն, բայց կուսակցությունները պետք է վստահ լինեն, հանգիստ լինեն, որ իրենք ստանալու են ուղիղ այնքան ձայն, որքան որ իրենց քվեարկել են։ Իմ խնդիրը առաջի էտապում դա է։ Լավ, ձեր մոտ հոգեհարազատության զգացողություն էլ չկա, թե ասենք դուք, չգիտեմ, սոցիալ-դեմոկրատիան է ավելի ձեզ հարազատ, թե լիբերալիզմն է հարազատ, թե բացարձակապես ես հատկապես եթե հաշվի առնենք, որ 98 թվականից զբաղվում եմ Սասնածռեր էպոսի ուսումնասիրություններով, վերլուծություններով, քաղաքական կուսակցությունների գաղափարախոսություններ եւ այլն համերա չի հետաքրում, իհարկե ծանոթ եմ, իհարկե ապրում ենք այս իրականության մեջ, բայց որևէ այդ գաղափարախոսությունը ինձ համար որևէ հոգեհարազատ բան չի։ Իմ համար գոյություն ունի իմ ազգի իմաստությունը, որը բարձր է, շատ ավելի բարձր աշխարհի վրա է կանգնած, քան որևէ քաղաքական
Էլի պիտի ասեմ, տեսեք, դուք ասում եք արդարություն, տիեզերական արդարություն, ազգի իմաստություն, շատ բարձր վեգ գաղափարներ են, բայց ռեալ իրականության մեջ այդ արդարությունը պիտի լինի այս կամ այն համակարգի մեջ, նայած թե որ համակարգն ենք ընտրում։ Արդարությունը պետք է լինի երկրի ամենաբարձր ղեկավար այծանից սկսած։ Ես բերեմ ձեզ մի օրինակ Սասնա Ծռեր էպոսից։ Էպոսը ոչ միայն գաղափարախոսություն, էպոսը նաև դասագիրք է, որտեղ սովորեցնում են, թե ինչպես են պատրաստում առաջնորդին։ Վերցնենք մի օրինակ, Սասունցի Դավիթը դեռ պատանի է, որ եղբոր և քերու հետ գնում է որսասար, որս են անում, գիշերը մնում են այդտեղ։ Ուրեմն հորեղբերը ասում է, որ պետք է սարում մնան, իսկ հորեղբայրը այդ պահին Սասնա կառավարիչն է, Սասնա տերը, թագավորը չէր, որտեղ թագավորը մեծ մերն էր վախճանվել էր, Դավիթը դեռ, այսպես ասենք, թագաժառանգն էր։ Եվ Դավիթը ասում է, գնանք Սասուն, ինչի մենք հո վայրենի չենք սարում քնենք, Հովանն ասում է, չէ, մնանք, առավոտ կգնանք, որովհետև Սասուն քաղաքի դարպասները արդեն փակ են, մութ ընկնելու պես դարպասները փակում են քաղաքի։ Դավիթն ասում է, հորեղբայր, մի մտածի, ես կխփեմ, կջարդեմ, դարպասները կմտնենք ներս։ Հորեղբայրը ինչ իմաստուն պատասխան է տալիս, ասում է, տղա լավ, այդ օրենքները մենք ենք դրել, ինքը Վերգոն, Դավիթի հայրը, ասում է, եթե մենք օրենքը չպահենք, այդ դեպքում ես հասարակ Սասունցի ինչպես պահանջենք, որ օրենքը պահենք։ Այսինքն, որ այծանից պետք է սկսվի արդարությունը, արդարությունը պետք է սկսվի երկրի առաջի դեմքից։ Նախագահական երկիր է, նախագահ։ Միապետություն է թագավորը, խորհրդարանական կլինի պետությունը, խորհրդարանի ղեկավարը, բայց նա պետք է հանդիսանա օրինակ բոլորի համար, եւ նա եւ իր ընտանիքը եւ իր երեխաները առաջի դեմքը միշտ առաջի պլանում են։ Իսկ պետական կառավարման համակարգի առումով դուք գտնում եք նախագահական երկիրն է ճիշտ Հայաստանի պարագայում, թե խորհրդարանական։ Դրանք պայմանական, մեծ տարբերություն չկա։ Ի վերջո ցանկացած ազգի պետության համար կարևոր որոշում մի մարդ է ստորագրելու, եթե նույնիսկ խորհրդարանական լինի, խորհրդարան ընդունեց ի վերջո ինչ-որ մեկը գնալու է որևէ երկիր բանակցելու, թե ամբողջ խորհրդարանով են գնալու։ Չէ, երբ։ Վերջ։ Եթե կա մի մարդ, որը վերջի ստորագրությունն է դնում, կլինի նախագահական, թե ասենք նույն Գերմանիայի վարչապետնա կառավարում կամ խորհրդարան, էական տարբերություն, դրանք պայմանական են։ Լավ, իհարկե նախընտրական շրջան կա, նախընտրական շրջանում էլի կհանդիպենք, դուք ձեր նախընտրական ծրագիրը, եթե այդպեսին լինելու է, կներկայացնեք։ Հիմա ընդամենը 1-2-3 կարևոր բան, բացի այն, որ ազգային ժողովը լուծարելու եք և արդար ընտրություններ եք անցկացնելու ազգային ժողովի, էլ ինչ կուզենայիք փոխել։ Նախ ես ասեմ, որ առաջի հրամանագիրը արտաքին քաղաքականության հարցերով, ճիշտ է, դա մեր ներքին խնդիրն է, բայց վերջի տասնամյակներին արտաքին քաղաքականության հիմնական մեր խոցելի տեղն է Արցախի խնդիրն է։ Առաջի իմ հրամանագրով Արցախը և Արցախի հարող բոլոր ազատագրված տարածքները, այն տարածքները, որոնք ազատագրել է հայ ժողովուրդը, ճանաչվելու են Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս։ Այդքան հեշտ է այդպիսի հրամանագիր ստորագրելը։ Գիտեք ինչ, եթե չկա կամք, արիություն, ցանկացած հարցում, եւ ոչ միայն քաղաքական, նույնիսկ կենցաղային հարցում, ամեն ինչ շատ դժվար է։ Չէ, դե Արցախի հարցում արդեն 20 տարի բանակցությունները շարունակվում են եւ երեք նախագահներից որևէ մեկը չի մտածել այս պահին նման հրամանագիր ստորագրելու մասին։ Այո։ Այսինքն ձեզ ինչ է թվում, այդքան հեշտ էր, երբ որևէ մեկը չուզեցավ ստորագրել։ Ձեզ ինչ է թվում, ես եկել եմ, որ նախորդ նախագահների քայլերը կրկնեմ։ Բացարձակապես։ Թե ինչու են այդպես որոշել, հավանաբար ելնելով տվյալ պայի ստեղծված քաղաքական, արտաքին քաղաքական իրադարձություններից, իրենք են որոշել, իրենք գիտեն, թե ինչու են, ես գիտեմ, որ այս քայլը պետք է անել։ Դե միգուցե իրենք այդ ճանապարհն անցել են եւ այդ ամբողջ ընթացքում մեջն են եղել այդ ամբողջ գործընթացների, հա, առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, շատ ավելի մանրամասնորեն այդ ամեն ինչին ծանոթ են, միգուցե ճիշտ են իրենք, որ իսկ միգուցե Լևոն Տեր-Պետրոսյանը չգրար միջև հիմա մնար նախագահ։ Ինքը նախագահ էր, ամեն ինչ գիտեր, Ռոբերտ Քոչարյանը չգներ մնար։ Օրենք սահմանադրություն։ Վեր, օրենք սահմանադրությունը ստիպում է, որ փոխվի,
տեզրական օրենքներն էլ ստիպում են որ մոտեցումը փոխվի, որովհետև այս մոտեցումը տանում է փակուղի։ Նույնիսկ Արցախի ճանաչումը որպես անկախ պետություն դա նույնպես տանում է դեպի քաղաքական փակուղի, թե չէ վաղուց ճանաչած կլինեին։ Պետք է նոր մոտեցում։ Ինչից է սկսվել շարժումը։ Արցախը եւ Հայաստանը միավորվելու կարգախոսով։ Վերջ։ Ուրեմն պետք է գանք այդ կետին եւ Արցախը պետք է լինի Հայաստանի անբաժանելի մաս։ Եվ այդտեղ երկրորդ խնդիրը չկա։ Եվ բացի այդ արտաքին քաղաքականության հարցերը զուտ տեզերական արդարության տեսակետից անպայման ես պետք երկրորդ երրորդ հրամանագրերը արտաքին քաղաքականության լինելու են Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի անկախության ճանաչումը։ Որովհետեւ եթե մենք ապրում ենք մեր պատմական հայրենիքում, մեր հողի վրա եւ ցանկանում ենք Ադրբեջանի կազմից դուրս գալ եւ միանալ Հայաստանին, եւ մենք հայերս գտնում ենք, որ դա արդար է, ապա այդ դեպքում որքանով է անարդար, որ աբխազները հազարամյակներ ապրելով իրենց պատմական հայրենիքում ցանկանում են դուրս գալ Վրաստանից, եւ մենք դա չենք նկատում։ Հետո մենք վիրավորում ենք, որ այդ ցեղասպանության հարցը Անգլիան, Ֆրանսիան, Գերմանիան կամ Ամերիկան իրենց տնտեսական հարցերից ելնելով, նույնը մենք անում ենք, նույնը։ Պատկերացրեք, որ մենք էլ նույն Օսեթիա եւ Աբխազիայի համար Անգլիայի ու Ֆրանսիայի չափ պետություն ենք։ Ինչպես մենք կարող ենք ժողովուրդը, որը իր արյունով նվաճել է իր անկախ ապրելու իրավունքը, դա չճանաչել եւ հիմնավորել տնտեսական հարցերով։ Եթե մենք այդ ճանապարհով ենք գնում, ուրեմն պետք է ընդունենք արևմուտքի խաղերը 15-ից 20-ական թվականներին, ուրեմն իրենք ճիշտ են։ Պետք է ընդունենք Ամերիկայի այսօրվա պահվածքը, ուրեմն իրենք ճիշտ են անում։ Իրենք էլ տնտեսական ենթակառուցվածքներ ունեն Թուրքիայում։ Արդար պետք է լինել բոլոր հարցերում, ոչ թե միայն մեզ վերաբերող հարցերով։ Կիսով չափ արդար լինելը նշանակում է կիսով չափ լինել անարդար, իսկ դեզերքը դա չի ընդունում։ Լավ, տեսեք, քաղաքականության մեջ քայլանելու, այն էլ այսպիսի համարձակ քայլանելու համար, իմ պատկերացմամբ եւ կարծում եմ ոչ միայն իմ պատկերացմամբ, հարկավոր էր նախ քաղաքական հենարան, որը դուք չունեք։ Հա, հարկավոր է թիմ, որը ձեր մոտ, ասում եք, ամբողջ ժողովուրդն է իմ թիմը եւ կոնկրետ մարդիկ չեն։ Հա, այսինքն կոնկրետ թիմ։ Չէ, ժողովրդից դուրս եկա շատ մարդիկ կան, որ հիմա արդեն իմ կողքին են։ Շատ-շատ է։ Թիմը արդեն ձևավորվում է։ Իհարկե, ձևը ոչ միայն ձևավորվում է, ես մեծ ծավալնելով ամբողջ Հայաստանում տարածում եմ իմ նյութերը, իմ գաղափարները, դա ուղղակի զուտ քաղաքական գովազդ է։ Եվ պատկերացրեք, բոլոր մարզերից շատ-շատ մարդիկ են հայտնվում, որոնք մեծ ցանկություն ունեն օգնելու, օժանդակելու եւ իրենց կրթական գիտելիքներով եւ իրենց քաղաքական փորձով, այնպես չի, որ ես վերացական ուղղակի ասում եմ իմ թիմը հայ ժողովուրդն, ոչ կա ձևավորված թիմ, որ հիմա էլ է աշխատում, մեծ ծավալի աշխատանք է կատարում, հետագայում շատ ավելի կոնկրետանա տարածներում էլ, մարզերում էլ, արդեն այսպես նախնական մոտավորապես ես տեսնում եմ այդ թիմի անհատները, որոնք տվյալ մարզերում կարող են տեղում կառավարել գործընթացները եւ այդ վստահված անձերի խնդիրը չէ, այնպես չի, որ դա ուղղակի ես ասելով, որ իմ թիմը հայ ժողովուրդն է, ես նկատի ունեմ, որ հայոց ծասնած ռեր էպոսը բոլոր հայերի էպոսն է, ոչ թե ոչ միայն Վարդան Սեթրակյանի։ Եվ ինչու ես որևէ քաղաքական կուսակցության հետ չեմ համագործակցում, որովհետեւ կստացվի, որ ծասնած ռեր էպոսը հրշե կուսակցությանն է, բայց դաշնակցությանը չի։ Նման բան չկա, էպոսը բոլորինն է, բոլոր հայերին։ Եվ այդ առումով ես ոչ թե օտարում եմ, ոչ թե ասում եմ, ոչ վատա կուսակցություն, ոչ, ուղղակի այս գաղափարախոսությունը շատ ավելի բարձր է, քան որևէ կուսակցական գաղափարախոսություն։ Կարծում եք մեր ժողովուրդը իր մեծամասնության մեջ կարողն է մնացել սասնածռերի տիեզերական ճշմարտությունների։ Ես չեմ կարծում, ես 98 թվականից շատ սեմինարներ եմ անցկացրել եւ միջնակարգ դպրոցներում, եւ բուհերում, եւ արտերկրում, Սփյուռքի։ Ոչ թե մեծամասնության, համարյա բոլորը։ Ընդամենը 10 րոպե է պետք ցանկացած լսարանի, որ սկսես ներկայացնել եւ միանգամից մարդը մտնում է թեմայի մեջ ու շատ իրան հոգեհարազատ է։ Ես դա ասում եմ ոչ թե ենթադրելով, որ եթե ես այսպես անեմ, այսպիսի արդյունք կստանամ, այլ 98 թվականից ես այս դա եմ անում։ Եթե ես ուղղակի թվարկեմ Երևանի եւ մոտակա մարզերի դպրոցների քանակ, որտեղ ասենք 9-րդ, 10-րդ դասանցին ես
էպոսի սեմինարներ եմ անցկացրել, դասաժամեր եմ անցկացրել Բուհերում եւ այլն։ Շատ երկար կտրվի։ Ես տեսել եմ արդյունք, ես գիտեմ թե դա ինչ է։ Լավ, պարոն Սետրակյան, հիմա դուք սասնածրեր ծրերը ձեր մոտ, հա, անցկացնում եք այդ հանդիպումները, նույնը նաև նախընտրական քարոշության ընթացքում եք անցկացնում, պատմում եք, բացատրում եք, հասանելի եք դարձնում, հիշեցնում եք, վերհիշեցնում եք տիեզերական ճշմարտության մասին ձեր ամբողջ գիտելիքները, եւ այդ հանդիպումից հետո մարդը դուրս է գալիս, իրեն կանչում, ասում են 10,000 դրամ։ Ձեզ թվում է նա ավելի շատ գերադասի սասնած ծրերի տիեզերական ճշմարտություն եւ ոչ թե շատ հողերեն եւ ռեալ նյութական 10,000 դրամ։ Ինձ ոչ մի բան չի թվում, ես համոզված եմ։ Ուղղակի համոզված։ Գիտեք ինչ, ախր մի քիչ մենք սխալ ենք թույլ տալիս, մենք մի քիչ թերագնահատում ենք մեր ժողովրդին։ Կա Հայաստանում մի ընտանիք, կա Հայաստանում, այդ հարցին կպատասխանեմ, կա Հայաստանում մի ընտանիք, որտեղ տատիկը, պապիկը կամ հայրը, մայրը երեխային էպոս չեն պատմել։ Դպրոցը դեռ թողնենք։ Չէ, պատմում։ Այդպիսի ընտանիք չկա։ Հա, հիմա անդրադառնանք ձեր հարցին, որ ինչպես անցան այս ընտրությունները, դա նկատում եք, բայց այս ընտրությունների ժամանակ կարծեմ որևէ մեկը հայոց սասնած ծրեր էպոսով չէր եկել ընտրությունները, բայց իրեն տատիկն ու պապիկը պատմել էին։ Այո, բայց եթե դու ունես ընտրելու իրավունք երկու հոգու մեջ, որոնցից մեկ արևմտյան մի գաղափարախոսություն է փորձում տարածել, մյուս արևմտյան մեկ ուրիշ, ընդ որում երկուսն էլ բացարձակապես տեղյակ չեն ոչ գաղափարախոսությունից, այս դեպքում ընտրում ես երրորդին, այսինքն բանը 10,000 դրամ։ Այո, դա բնական է, եւ ես երբեք չեմ մեղադրել ժողովրդին, այդ ինչ ուզում եք ասել, նախ ազգաբնակչությանը հասցրել են ծայր աղքատության, սկսենք դրանից։ Երկրորդը, եթե դու պետք է ընտրություն կատարես, ասենք հանրապետական կուսակցության, որը ասենք հիմնվում է նժդեականության վրա, եւ այդ նժդեի գաղափարախոսությունը այդ կուսակցությունը բացարձակապես երևի 1-2 հոգուց բացի ոչ ոք չի կարդացել, եւ վերևում ես Լևոն Տեր-Պետրոսյանի ՀՇ-ի լիբերալ գաղափարախության այս ընտրությունների մեջ, ի՞նչ տարբերություն։ Եթե երկուսն էլ խորթ են, անընդունելի ու անհասկանալի։ Հասկանալին տիեզերական ճշմարտությունը, հասկանալին հայ ազգի իմաստությունն է։ Երբ որ դուք որքան էլ լուրջ դեմքով փորձեք բացատրել արևմտյան լիբերալ հայրերի տեսությունները, կամ Կարլ Մարքսի, 70 տարի բացատրեցի, որևէ մեկը Կարլ Մարքս կարդացել էր։ Լավ, հիմա ինչքան եք շատ լուրջ դեմքով բացատրել։ Կներեք, վերջացնեմ, որքան էլ ուզենակ բացատրել, 1000 հոգու նստեցրեք դալիճում, բայց բավական է 10 րոպե դուք խոսեք էպոսից, էպոսի բխող արդարության օրենքներից եւ էպոսի հերոսների քայլերից, դուք կտեսնեք դալիճի փոփոխությունը։ Մարդիկ իրենց յենթագիտակցությամբ միանգամից վերափոխում են, իրենք հիշում են, որ հայ են։ 91 թվականից միջև այսօր իշխանությունները ամեն ինչ անում են, որ մենք մոռանանք, որ մենք հայ ենք։ Լավ, հիմա էլի վերադառնանք այդ ընտրություններին։ Դուք ինքներդ տեսել եք, հա, արդեն պարզ է, թե ինչ գնահատական ու ինչ կարծիք ունեք անցկացված ընտրությունների վերաբերյալ։ Մենք ապրում ենք շատ ռեալ հողի վրա, մեր ռեալ իրականության մեջ, հա, ժամանակի եւ տարածության մեջ, կան ֆինանսական ռեսուրսներ, կան վարչական ռեսուրսներ, կան հազար ու մի տեսակ այլ ռեսուրսներ, եւ այս ամբողջ ռեսուրսները միանգամից մի հարվածով առաջիկա ընտրություններին վերացնել, կարծում եմ, անհնար է։ Ո՞նց եք պայքարելու, ինչպես եք պայքարելու։ Գիտեք ինչ, երբ Մսրամելիքը իր բանակով մտավ Սասունի տարածքը, սահմանը անցավ, Հովանը, Վերգոն, Քերի Թորոսը տեսան այդ բանակը, իրանք էլ կարծում են, որ հնարավոր չէ այդ բանակին հաղթել։ Աննարին ոչինչ չկա։ Եթե նորից եմ կրկնում, կա կամք, կա արիություն եւ կա այն ազգային գաղափարախոսությունը, որի վրա կառուցված է ամբողջ ազգի ապրելակերպը վերջի գոնե 7-8000 տարվա ընթացքում, աննար խնդիրներ չկան։ Շատ քիչ բան է պետք։ Հաղթանակի հասնելու համար պետք է առաջինը վստահ լինել նախ։ Ես 2008 թվականին նույնպես իմ մոտ խնդիր առաջացավ, ցանկություն կար առաջադրվել, բայց ես բավական երկար մտածեցի, մոտ 100 հարց կազմեցի ինքս ինձ համար, եւ պատասխանների տոկոսը ինձ չբավարարեց, որպես ես դուրս գամ։
քաղաքական ասպարես, որտեղ եթե ես չունեմ հարցերի պատասխանը իմ ներսում, ես այդ պատասխանները չեմ կարող տալ ձեզ։ Հիմա քանի հարցերի պատասխան ունեք։ 100-ից 120 Հաջողություն ձեզ, սպառվեց մեր ժամանակը, կարծում եմ առաջիկայում էլի առիթներ կունենանք հանդիպելու, հատկապես արդեն նախընտրական շրջանում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսքան է երկրի հարցը ծրագիրների եթերում, ես զրուցում էի էպոսագետ Վարդան Սեթրակյանի հետ։ Լավ գնացեք։